Շնորհակալ ենք մեր Աստծուն այսօր վա համար, որ օրտնում է մեզ եւ իր ներկայությունով պատվում է մեզ։ Մենք հավատում ենք սերներ, որ Տեր Հիսուսը ներկա է այն վայրում, որտեղ որ կանչում են իրեն, եւ որտեղ որ կանչում են նրա անունը, մենք խոստում ունենք, որ նա մեր մեջ է, փառք իրեն։ Սիրելի քույրեր եղբայրներ, նրանք ովքեր որ հետևում են մեզ համացանցի միջոցով, ողջունում եմ բոլորին Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ վստահեցնում եմ, որ սա իսկապես լավագույն ժամերից մեկն է, որ կարող ես այս օրը, այս ժամին անցկացնել Աստծո խոսքի եւ Աստծուն փառաբանելու միջոցով, Աստծուն փառաբանել երկրի միջոցով եւ Աստծո խոսքին հետևել այս միջոցով։ Եվ փառք Աստծուն, որ մենք ունենք այս հնարավորությունը, նաեւ սիրելիներ, մենք այնպիսի ժողովուրդ ենք, որ անցել ենք նաեւ կոմունիստական համակարգը, Սովետ Միությունը, եւ մեր հայրերը վկայում են, որ նրանք չունեին հնարավորություն հավաքվելու մեկտեղ, եւ երբ որ ունենում էին այդպիսի հնարավորություն, նրանք բաց չէին թողնում, որքան էլ դժվար լիներ գնալու այն վայրը, որտեղ որ պետք է հավաքվեին։ Վերջերս անցնում էինք մեկ հատվածով, մեկ գերեզմանների մոտով, եւ մայրս ինձ ասեց, որ մենք անցյալում հավաքվում էինք այստեղ այս գերեզմաններում, եւ այն Սովետ Միության ժամանակաշրջանում հավատացյալների հավաքատեղին շատ դեր ժամանակ գերեզմանոցներն էին, եւ այնտեղ գնում էին իրենց Աստծուն պաշտելու, Տիրոջ խոսք լսելու, շատ հանգիստ, մեղմ, ցածր, բայց Աստծուն փառաբանելու իրենց երկրի միջոցով։ Ձերներ, Աստծո խոսքը կապված չէ, եւ Աստծո խոսքը ազատ է, եւ Աստծո խոսքը չունի որևէ վիրուս, Աստծո խոսքը չունի որևէ արգելք, Աստծո խոսքը զորեղ է եւ այն ազատ է, եւ Աստծո խոսքը կարող է գործել յուրաքանչյուր վայրում, որ մենք կանք, գտնվում ենք, եւ Աստծո խոսքը կարող է գործել շատ ուժեղ կերպով մեր կյանքերում, ինչու, որտեւ Աստված տեսնում է մեր սիրտը, Աստված գիտի մեր էությունը, Աստված գիտի մեր կարգավիճակը, եւ Տերը կարող է հենց այդ նույն մեր իրավիճակում իր խոսքի միջոցով գործել մեր կյանքերում։ Թույլ տուր, որ Աստծո խոսքը այսօր գործի քո կյանքում, եւ այս հնարավորությունը, թեև այս կերպով օգտագործիր մոտենալու Աստծուն, նմանվելու Աստծուն, փոխվելու ավելի ու ավելի Աստծո խոսքին համապատասխան լինելու։ Փառք մեր Տիրոջ այսօրվա համար, սիրելիներ, այսօրվա իմ պատգամի վերնագիրը ամենածանր պահին, այսպես եմ անվանել այսօրվա պատգամը, եւ երբ որ մտածում եւ աղոթում է ինչի մասին խոսեմ, սրտումս դրվեց խոսել Աստվածաշնչյան մի քանի հերոսների մասին, ովքեր ունեցան իրենց կյանքում շատ ծանր ժամանակներ, շատ ծանր իրավիճակներ։ Երբ որ նայում էի Սուրբ գրքում Սուրբ գրային հերոսներին, նկատեցի, որ գրեթե բոլորն են ունեցել շատ ծանր ժամանակաշրջան իրենց կյանքում։ Օրինակի համար Էզիկ եղբայրը սկզբից խոսեց Պողոս առաքյալի խոսքերից, եւ նրա կյանքը, երբ որ մենք նայում ենք, չկա երևի թե ավելի հանգիստ, ուրախ, բարվոք ժամանակաշրջան, որքան որ տառապանքի օրեր նա ունի։ Ավելի շատ տառապանք, ցավ, բանտարկություն, հալածանքներ, դավաճանություններ, ծեծեր եւ այլն, քան որ լավ ժամանակաշրջան են ունենում իր կյանքում։ Եվ նայեցի բոլոր կարծես շատ հերոսներին, եւ բոլորը ունեցել են իրենց կյանքում շատ դժվար իրավիճակներ, եւ ես կանգնեցի մի փաստի առջեւ, որ ում ընտրեմ որպես իմ պատգամի հերոսներ, եւ երեք մարդկանց ես ընտրեցի, ասեն իրականը մենք խոսենք տարբեր հերոսների մասին, էլ բայց հիմնականում երեք հերոսներին, որոնց կյանքից այսօր կուզեմ բաժնեցնել ձեզ հետ։ Մինչև նրանց կյանքին անդրադառնալը, եկեք ընթերցենք Հովանու ավետարան 14-րդ գլխի առաջին խոսքը։ Ձեր սրտերը թող չխրովի, Հիսուսն ասեց, Աստծուն հավատացեք եւ ինձ հավատացեք։ Ձեր սրտերը թող չխրովի, Տեր Հիսուսն ասեց։ Իսկապես այս օրերի ընթացքում մենք իսկ շատ ջանք ենք գործադրում, որպեսի մեր սրտերը չխրովեն։ Ինչու, որտեվ սրտերը տրտմելու, խրովելու, ընկճվելու շատ պատճառներ մենք այսօր ունենք։ Մենք գիտենք հզոր, հսկա մի, ինչպես ասենք, թշնամի պատնեշներ, արգելքներ, դժվարություններ են այսօր հանդիպում հային, Հայաստանին,
գիտենք պատերազմական իրավիճակը, որ իսկապես հզոր մի հատ դժվարություն է, շատ ահավոր մի սաստիկ դժվարություն մեր երկրի եւ մեր ժողովրդի համար, ցավ, տառապանք, որ շատ ընտանիքներին պատում է այսօր ընթացքում, որպես երկիր եւ որպես ժողովուրդ իսկապես մեծ դժվարություն, եւ իհարկե նաեւ գիտենք վիրուսը, COVID-19, կորոնավիրուսը, որը այսօր տեսնում ենք վարակվածների թիվը ավելի ու ավելի աճում է, եւ մենք ինքներս տեսնում ենք մեր մտերիմներից, մենք ինքներս ենք ունենում այդ դժվարությունը եւ վարակվում, եւ նաեւ մեր հարազատներին, մեր ընկերներին եւ բարեկամներին ենք տեսնում, որ անցնում են դժվարություններով, եւ այո, նաեւ լինում են կորուստներ, մահվան կերտեսքով։ Սա իսկապես մեծ ցավ է, եւ շատ շատ ծանր ժամանակաշրջանում ենք մենք ապրում, եւ այս պարագայում հանկարծ ընթերցում ենք Սուրբ Գրքում Հիսուս Քրիստոսի խոսքերը, որ ասում է. Ձեր սրտերը թող չխրովի։ Արդյոք հնարավոր է այս օրերում այս խոսքը իրական լինի մեզ համար։ Արդյոք հնարավոր է, որ մեր սրտերը չխրովեն։ Եվ անմիջապես Տեր Հիսուսը շարունակում է. Աստծուն հավատացեք և ինձ հավատացեք։ Այսինքն նաև տալիս է պատասխանը. Ինչպես է հնարավոր, որ ձեր սրտերը չխրովեն։ Միայն ու միայն հավատալով Աստծուն, միայն ու միայն հավատալով Տեր Հիսուս Քրիստոսին, այդ կերպով է հնարավոր, որ մարդու սիրտը չխրովի, չտագնապի, չընկճվի, չհանձնվի, չհուսալքվի։ Ձերներ, ահավոր է և շատ դժվար է, և ամեն մի մարդ ունի իր դժվարության աստիճան, իր ցավը, իսկապես դժվար է, բայց Սուրբ Գիրքը սովորեցնում է, այս դժվարության մեջ շարունակեք հավատալ Հիսուս Քրիստոսին, շարունակեք հավատալ Աստծուն, դա է միջոցը, որ մարդը կարող է իր եղած ծանր իրավիճակում նորից շարունակել լինել ուժեղ, նորից շարունակել լինել սուրբ, նորից շարունակել լինել կայուն, նորից կանգնած մնալ, նորից շարունակել առաջ գնալ, նորից շարունակել փառաբանել Աստծուն, նորից շարունակել հաղթական լինել, նորից շարունակել կատարյալ լինել Աստծո կանոնների եւ Աստծո կամքի մեջ։ Եթե նա հավատում է Աստծուն եւ Աստծո խոսքին։ Աստվածաշնչյան շատ հերոսներ մենք ունենք, որոնցից մենք շատ դասեր ենք սովորում, որոնց օրինակով մենք օրինակ ենք վերցնում եւ կառուցում ենք մեր կյանքը եւ ապրում ենք մեր կյանքը նրանց օրինակները, լավ օրինակները վերցնելով։ Յուրաքանչյուր ունեցել են իրենց դժվարությունները, յուրաքանչյուր ունեցել են իրենց խնդիրները, և տարբեր կերպերով են արձագանքել, ոմանք հաղթական են եղել, ոմանք պարտվել են, ոմանք փառաբանել են Աստծուն, ոմանք տրտընջացել են Աստծուց, ոմանք ընկել են, ոմանք կանգուն են մնացել, բայց նրանց կյանքը մեզ համար օրինակ էր, և այսօր էլ օրինակ է։ Ձեր մինչև կանդրադառնամ նրանց կյանքին, ուզում եմ հիշեցնել մեզ շատերիս կամ նաև ոմանց պարզապես տեղեկացնել 2004 թվականում տեղի ունեցող դեպքերից մեկը, որը ցնցեց այն ժամանակվա աշխարհը։ Ես շատ լավ եմ հիշում այդ օրերը, և երբ որ հիշեցի մի պա և որոնեցի ինտերնետում այդ օրերը, ես զարմացա, որ արդեն 16 տարի անցել է այդ իրադարձությունից, որտեղ շատ թարմ էր իմ հիշողության մեջ։ Ցնցեց աշխարհը Բեսլանի ահաբեկչությունը։ Ահաբեկիչները գալով Բեսլան քաղաք 2004 թվականին գրավեցին այդ քաղաքի դպրոցներից մեկը սեպտեմբերի 1-ին, և պատանդ վերցրեցին 1200-ից ավել մարդկանց, 800-ից ավել երեխաներ, ուսուցիչներ, մանկավարժներ, ծնողներ, և պարզապես ովքեր որ գտնվում էին այդ ժամանակ որպես տոնական օր սեպտեմբերյան 1, որ եկել են և իրենց երեխաներին ուղեկցում են դպրոց, և տոնական օրը շատերը ներկա են դպրոցում, գալով ահաբեկիչները բոլորին ստիպում են, որպեսի ներս մտնեն դպրոցի շենք, և այնտեղ ամենամեծ դալիչներից մեկում հավաքում են բոլորին, և 3 օր շարունակ պատանդ են պահում 1200-ից ավելի մարդկանց։ Եվ
Կարծեմ առաջին օրը թե հենց երկրորդ օրվա սկզբից արգելում են նրանց, տարբեր պահանջներ են նրանք ունենում կառավարությանը եւ արգելում են նրանց ջուր մատակարարել։ Եվ երկու օր, երկու օրից ավելի շարունակ երեխաները եւ մեծահասակները այդ շոկ բոլորը միասին լցված իրար վրա կարելի է այսպես ասել, որտեվ օդ չկա անգամ շնչելու, շոկ, այդ ցանը իրավիճակում անգամ ջուր չեն կարողանում խմել։ Եվ շատերը հենց այդպես դա էլ պատճառը լինում, որ իրենց կյանքի ավարտն է լինում եւ մահանում են հենց նաեւ դրա պատճառով։ Մեկ անձնավորություն վկայում է, որ իր երեխան, հենց իր երեխան ահավոր այդ ծարավից անգամ միզում է շշե մի տարայի մեջ եւ իր մեզ անձապ երեխան խմում է, որպեսի գոնը ինչ-որ չափով հագեցնի ծարավը։ 2004 թվական քաղաքակիրթ երկրում, աշխարում, եւ այս ահաբեկչությունը շատ ահավոր էր եւ սաստիկ եւ խլեց 335 կյանքեր։ Նրանց մեծամասնությունը երեխաներ էին, 186-ը երեխա, եթե չեմ սխալում թվերի մեջ։ Սա ահավոր իրադարձություն էր, որ ցնցեց ամբողջ աշխարհը։ 335 կամ 6 մարդ ահաբեկչության զոհ դարձան, բայց միևնույն ժամանակ այս հարյուրավոր մարդիկ, որ գտնվում էին այդ վայրում, ամբողջ կյանքում նրանք պետք է ապրեն այդ ահավոր ապրումներով, ահավոր հիշողություններով, որ իրենք ունեցել են, ոչ միայն նրանք, այլ նաև նրանց հարազատներն ու ծնողները, որ այդ պարագայում գտնվում էին քաղաքում եւ դպրոցի շրջակայքում։ Այս իրադարձությունը, այս դպրոցում գտնվում էր նաեւ ավետարանական եկեղեցու գիրակնորյա դպրոցի 30 երեխաները։ Եվ այդ եկեղեցու գիրակնորյա դպրոցի ավակը վկայում է, որ սա այն դպրոցն էր, որ մեր եկեղեցուց ամենաշատ աշակերտներ ուներ, եւ 30 երեխա նաեւ ավետարանական եկեղեցուց էին գտնվում այնտեղ։ Պատմությունը կշարունակեմ ես եւ կավարտեմ իմ պատգամի վերջում, սիրելիներ, բայց եկեք անդրադառնանք պատգամի հաջորդ հատվածին։ Եվ նաև վերջում ես կպատմեմ այդ եկեղեցու հովի մասին եւ այդ եկեղեցու հովի վկայությունը նաև կկիսվեմ ձեզ հետ։ Առաջին հերոսը, որ սրտումս դրվել է կիսվել ձեզ հետ, Հոբն է։ Եվ մենք բոլորս գիտենք Հոբի մասին։ Միշտ հիշենք պատգամի ընթացքում, սիրելիներ, կարմիր թելի նման մեր մտքում ունենանք Հիսուս Քրիստոսի խոսքը. «Ձեր սրտերը թող չխռովի, հավատացեք Աստծուն և ինձ էլ հավատացեք»։ Հոբը արդար մարդ, Աստծուն սիրող մարդ, մարդ, որը տրված էր Աստծուն, զոհ էր մատուցում, սուրբ էր ապրում, անգամ իր երեխաների համար էր զոհ մատուցում, ասելով, որ մի գուցե նրանք մի սխալ արած լինեն, սայթակեն եւ մեղ գործած լինեն Աստծո առջև, եւ պետք է ես զոհ մատուցեմ նրանց համար։ Հոբը Աստծու սիրելի մարդկանցից մեկն էր, մարդ, որ Աստված հավանում էր նրան, եւ մենք տեսնում ենք, երբ որ Սատանան գալիս է Աստծուն, ասելու, որ Հոբին հարվածեմ եւ Հոբին վնաս տամ, մենք տեսնում ենք, որ Աստված ինքն է ասում. «Իմ Հոբ ծառային տեսար»։ Աստված սիրում էր Հոբին եւ հաճենում էր Հոբով, բայց տեսնում ենք, ինչպիսի հարվածներ եղան։ Աստված թույլ տվեց, որ չարը հարվածի Հոբին եւ Հոբի ընտանիքին։ Հարվածների հետևանքը եղավ նրա 10 երեխաների մահը, հարվածների հետևանքը եղավ նրա ամբողջ ունեցվածքի կորուստը, նա ամենահարուստ մարդկանցից մեկն էր, բայց դարձավ ամենաախքատ մարդը այդ ժամանակվանը, այդ ժամանակաշրջանի, եւ նաեւ հարվածեց նաեւ նրան, ասելով, կարծես երկրորդ անգամ ենք մենք տեսնում Աստծոյ եւ Սատանայի զրույցը, եւ Աստված նորից գովում է Հոբին, ասելով, տեսար, որ իմ Հոբը ծառան չմեղանչեց իր սրտում իմ դեմ, եւ Սատանան իր խորամանկության բնականաբար Աստուն ասում է, այո, իհարկե, որտեվ դու նրա մարմնին չես կպել, նրա ունեցվածքին ես կպել, նրա երեխային ես կպել, կարծես թե Հոբը իր մարմնին կպնել ավելի ցավ պետք է պատճառեր, քան 10 երեխաների մահը։ Այսպիսին ա Սատանան։ Բայց մեր Աստված շատ իմաստուն է, շատ հզոր է։ Եթե անգամ նա գիտի իր անելիքը ապագայում,
նա թույլ է տալի չարին ինչ որ ժամանակ ինչ որ իրավիճակ հաջողություն ունենալ ճակերտների մեջ հաջողություն եւ Աստված ասում է գնա արա ինչ որ ուզում ես բայց նրա կյանքը պահիր տեսնում ենք որ կյանքը տվողը եւ կյանքը վերցնողը Աստված է նա է թույլ տալիս կյանքի վրա ունենալ իշխանություն թե ոչ չարին Հարվածում է չարը սատանան հոբին հիվանդությամբ եւ հոբը մի խեցի է վերցնում եւ սկսում է քերել իր մարմինը եւ եկեք կարդանք Սուրբ գրքից հոբ առաջին գլուխ 20-22 խոսքերը եւ հոբը վերկացավ եւ պատրեց իր վերարկուն եւ խուզեց իր գլուխը եւ ընկավ գետնի վրա եւ երկրպագություն արեց եւ ասեց մերկ դուրս եկա իմ հոր արգանդիցը եւ մերկ պետք է դառնամ այնտեղ Տերը տվեց եւ Տերը վերցրեց։ Տիրոջ անունը օրհնյա լինի։ Այս ամենի մեջ հոբը չմեղանչեց եւ Աստծուն անզգամություն չտվավ։ Փառք Աստծուն հոբի համար, որ հոբը այս ամենի մեջ չմեղանչեց Աստծո դեմ եւ անզգամություն չարեց Աստծու դեմ։ Սա իսկապես եզակի բան է սիրելիներ, որ մենք տեսնում ենք, որ հոբը շարունակեց վստահել Աստծուն եւ երկրպագեց Աստծուն, փառաբանեց Աստծուն։ Ահավոր մի բան է տեսնել, որ մարդը, որը կորցրել է երեխաներին, կորցրել է առողջությունը, կորցրել է ամբողջ ունեցվածքը, շարունակում է հավատարի մնալ Աստծուն, շարունակում է վստահել Աստծուն, շարունակում է երկրպագել Աստծուն, շարունակում է փառաբանել Աստծուն։ Ավելնորդ է խոսել դեմ դուրս չի գալիս Աստծուն, չի իմբոստանում Աստծո դեմ։ Սա իսկապես հրաշալի օրինակ է յուրաքանչյուրից տեսնել, թող ձեր սրտերը չխրովեն, հավատացեք ինձ և Աստծուն հավատացեք։ Երբ որ մենք սիրելիներ ունենում ենք ահավոր դժվարություններ մեր կյանքում, իհարկե ես չեմ հանդիպել երկրավոր կյանքում մեկին, որ ունեցել այդպիսի դժվարություն, ինչ որ հոբը, բայց երբ որ ունենում ենք ինչ-որ դժվարություններ, փոքր կամ մեծ, Հոբի օրինակը շատ ցայտուն կերպով կարող է մեզ օգնության հասնել։ Հրաշալի կերպով նա կարող է օրինակ լինել մեզ։ Նա չմբոստացավ Աստծո դեմ։ Եվ նա ամեն բանի մեջ երկրպագություն արեց Աստծուն։ Եվ նա չմեղանչեց Աստծո դեմ, անզգամ չգտնվեց, չմբոստացավ Աստծո դեմ, նա շարունակեց հավատալ Աստծուն։ Հավատալ Աստծուն։ Եվ այս առումով նրա սիրտը չխրովեց։ Աստուն դեմ դուրս գալու, Աստուն մեղադրելու, Աստուս պահանջելու, ինչուների հարցերը շարել Աստծո դեմ եւ կարծես ըմբոստություն, ոչ թե ինչու որ իմանա, այլ ըմբոստության ինչուները։ Այո, ինչուներ մենք շատ կարող ենք տալ Աստծուն, Տեր Հիսուս Քրիստոսը ինքը անձամբ խաչի վրա ասեց. Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Մենք կարող ենք ունենալ, բայց երբ որ չի պատասխանվում այդ ինչուն կամ պատասխանվում է եւ մեր սրտով չէ, Այդ պատասխանը մենք չենք ըմբոստանում Աստծո դեմ, այս է կարևորը, եւ հոբը չմբոստացավ Աստծո դեմ։ Դավիթ Վիլկերսոնը պատմում է, որ մեկ քույրիկից նամակ էր ստացել, որ նա Աստծուն հավատարի մարդ էր, բայց ահավոր ցավի եւ դժվարությունների մեջ էր, նա պատմում է, որ երեխան ծնվել էր նրա եւ 18 հիվանդությամբ եւ 18 հասակում մահացավ, մեկ ուրիշ տղան իր երկրորդ տղան 16 հասակում ինչ որ դժբախտ պատահարի հետևանքով մահացավ, երրորդ իր որդին այսօր ունի շաքարային դիաբետ եւ հանկարծ լուր է ստանում, որ ինքը անձամբ կինը նրանց մայրը քաղցկեղով հիվանդ է եւ պետք է այդ ճառագայթները ընդունի։ Եվ հարց է տալիս Դեվիդ Վիլկերսոնին. Ինչու Դեվիդ Վիլկերսոն իմ կյանքում այսպիսի դժվարություններ են պատահում, միթե Աստված չարացած է իմ դեմ և միթե Աստված ինքը պատժում է ինձ ինչ-ինչ բաների պատճառով։ Եվ Դեվիդ Վիլկերսոնը պատգամ իր ամբողջ կառուցում է այնպես, որ սիրելիներ, մենք ունենալու ենք դժվարություններ և ունենալու ենք ցավեր, ունենալու ենք տարապանքներ և ինքը անձամբ կիսվում է իր դժվարություններով, որ իր կինը Երբ որ ասում է այն օրը, որ մենք կարծես ամեն բան լավ էր, բայց երբ որ մենք նորությունը ստացանք, որ իմ կինը քաղցկեղով հիվանդ է, եւ յուրաքանչյուր անգամ ես այս ինչուն տալիս էի Աստծուն, երբ որ իմ կինը անցնում էր ստուգումներով, 5 անգամ տարբեր ստուգումներ, այս հարցը տալիս է ես նորից. ինչու Տեր, դեռ քաղցկեղը շարունակում է մնալ իմ կնոջ մարմնում։
28-ը վիրահատությունների ժամանակ, կարծես այս նույն հարցը ես տալիս էի, ինչու՞ դեր։ Կարծես սա քիչ էր եւ հանկարծ լուր է հասնում, որ իմ դուստրը, իմ աղջիկն է, քաղցկեղով Հիվան Դավիթ Վիլկերսոնը պատմում է, եւ հետո մեկ ուրիշ հիվանդություն մյուս իր աղջկա հետ կապված։ Եվ նորից նույն հարցը, ինչու՞ դեր։ Եվ Դավիթ Վիլկերսոնը հստակ ասում է, իմ հարցերին, շատ հարցերին պատասխաններ չկան եւ չեղան, բայց յուրաքանչյուր անգամ, ամեն անգամ, երբ որ ես հարց էի տալիս Աստծուն, Աստված խոսում էր ինձ հետ, եւ Աստծո խոսքը սա էր. Դավիթ, իմ շնորհքը բավարար է քեզ։ Իմ շնորհքը բավարար է քեզ։ Արդյոք ես կարողանամ բավարարվել այս պատասխանով եւ շարունակել հավատալ Աստծուն եւ թույլ չտալ, որ խռովի իմ սիրտը։ Եթե կհավատամ, ուրեմն նրա պատասխանը կբավարարի ինձ։ Եթե կհավատամ, ուրեմն կշարունակեմ ապրել հավատարիմ նրան։ Եթե կհավատամ եւ կշարունակեմ հավատքի մեջ հաստատուն մնալ, այո, կարող եմ ունենալ հարցեր եւ շարունակեմ նորից ունենալ հարցեր, բայց թույլ չեմ տա, որ իմ սիրտը խռովի ըմբոստանալու աստիճան։ Իմ սիրտը խրովի Աստծուն դեմ դուրս գալու, իմ սիրտը խրովի Աստծուն մեղադրելու աստիճան, որ ձեր սիրտը չխրովի։ Հոբը երկրպագեց Աստծուն, փառաբանեց Աստծուն, չմբոստացավ նրա դեմ, այո, նա շատ հարցեր ուներ, նա շատ ինչուներ ուներ, նա իրեն արդար էր տեսնում, անարդար էր տեսնում, ինչ որ կատարվում էր իր կյանքում, եւ դա իրավացի է։ Ինքը իրավացի է, այո, Աստծո տեսանկյունով միգուցե Աստված ունի իր բացատրությունը, բայց որպես մարդ նա իրավացի էր, նա արդար մարդ էր, եւ այս ամեն ինչ որ կատարվում էր իր մեղքի, իր, չգիտեմ, ինչ որ բաների պատճառով չէ, ոչ, որքան է փորձում էին նրան համոզել, որ սա քո սխալի մեղքի պատճառով է, քո հպարտության պատճառով է, նա ասում էր, ոչ, այն մարդը կարող է փառաբանել եւ երկրպագել Աստծուն, ով վստահում է Աստծուն։ Իսկ նա կարող է վստահել Աստծուն իր ծանրագույն իրավիճակում, ով շարունակում է հավատալ Աստծուն։ Եթե մենք շարունակում ենք հավատալ, ուրեմն մենք կարող ենք վստահել նրան, որ նա տեղյակ է, նա գիտի, եւ երկրպագել նրան։ Բայց նրա կինը, հոբի կինը, նույն կերպով չվարվեց, ինչպես որ ամուսինը, որտեւ նա էր որդեկորուս մայր, 10 երեխաների, մենք շատ դեպքերում հոբի կնոջը մեղադրում ենք ասելով, տեսեք, հոբը ինչպիսի լավ կարգավիճակ ուներ, բայց նրա կինը, հոբն էլ մեղադրեց իր կնոջը, եկեք կարդանք հոբ 2:9-10 խոսքերը, եւ նրա կինը ասես նրան, դեռ բռնել ես քո կատարելությունը, հայո իր Աստծուն եւ մեռիր։ Եվ նա նրան ասեց, հոբը իր կնոջը ասեց, հիմար կանանց մեկի խոսածի պես ես խոսում, ուրեմն միայն բարիքը ընդունենք Աստվածանից եւ չարիքը չընդունենք։ Այս ամենի մեջ հոբը չմեղանչեց իր շրթունքներով։ Սիրներ, հզոր է հոբի պատասխանը, շատ հզոր է նրա պատասխանը։ Նույն կարգավիճակ ունեին երկուսը, եւ հոբ ավելի ծանր կարգավիճակ, որտեւ նրա մարմինը ցավերի եւ հիվանդության մեջ էր։ Մայր եւ հայր, ունեցվածքը երկուսինն էր, որդիները երկուսինն էին, զավակները երկուսինն են, ծանր կարգավիճակը երկուսինն էր, ծանրագույնը հոբիինն էր նաև։ Հայոյի իր Աստծուն, նա ընդբոստացավ կարծես Աստծո դեմ, նա դեմ դուրս եկավ Աստծուն, եւ հոբը հանդիմանեց իր կնոջ ասելով, հիմար կանանց մեկի պես ես խոսում, այսինքն Աստծո դեմ դուրս գալը, ընդբոստանալը հոբը հիմարության հետ համեմատեց։ Միթե դու պատրաստ ես, ուրեմն եթե դու պատրաստ չես չարիք իր խոսքերով, հա, չարիքը ընդունել քո կյանքում բերված Աստծո կողմանե կամ Աստծո կողմանե թույլ տված, որ չարը բերի, տվյալ դեպքում մենք տեսնում ենք, ուրեմն բարիքն էլ մի ընդունիր, ի սկզբանե Աստծուց հրաժարվիր, ասա, ես քեզանից հրաժարվում եմ, դու իմ հետ գործ չունես, ես եմ իմ գլխի տերը, ինչ կուզեմ կանեմ, ոչ մի միջամտություն դու չանես իմ կյանքում, ես եմ իմ Աստվածը, ես եմ իմ կյանքի տերը։ Եթե ես ու դու արևի այս ջերմությունը ընդունում ենք, անձրևի բոլոր բարիքները ընդունում ենք, մարմնի ստեղծված, Աստծո կողմանե ստեղծված ամեն օրդնությունները ընդունում ենք, ուրեմն ի՞նչ է նշանակում
ընդունել բարիկը եւ չընդունել չարիկը, դժվարությունը, խնդիրը, ցավը, կորուստը, երբ որ Աստված թույլ է տալիս մեր կյանքում, կարելի է ուրախանալ եւ գոհանալ Աստծո լայն օրերում, իսկ դժգոհել, ըմբոստանալ եւ մեղադրել մեր ցավի եւ դժվարության մեջ, Հոբը հասկացել էր սա, եւ նույն իր կնոջն էր փոխանցում. Ինչ է, միայն բարիկը ընդունենք եւ չարիկը չընդունենք, չէ որ նա Աստված է, եւ ավելին գիտի քան մենք, եւ ավելին է տեսնում քան մենք, նա չմեղանչեց Աստծո դեմ, եւ Հոբը երկրպագություն արեց Աստծուն, որովհետեւ հավատում էր նրան, վստահում էր նրան. Ձեր որքան կարևոր է, որ ես ու դու յուրաքանչյուր պարագայում մեր անձին ստիպենք, որպեսի վստահի Աստծուն։ Պողոսն ու Շիղան բանտի մեջ, ոտքերը կոչվում, Ֆիլիպեի բանտում նրանք բանտարկված, երկրպագում եւ փառաբանում էին Աստծուն, որտեւ իրենց կարգավիճակի, իրենց ցավի, իրենց ունեցած վախերից ավելի մի բան ունեն իրենք, հավատք առ Աստված, վստահություն առ Աստված, եւ իրենց կյանքի այդ ցավը, դժվարությունը, բանտարկությունն ու ծեծը չկարողացավ խրովեցնել իրենց սիրտը, որտեւ ավելին էր իրենց հավատքը, քան տվյալ դեպքի իրավիճակը, ավելին էր իրենց վստահությունը առ Աստված, քան իրենց ցավը եւ դժվարությունը. Մի քարոզիչ, որ շատ սիրելի է իմ կողմից, դաժան կերպով կորցնելով իր երիտասարդ որդուն, այսպիսի խոսքեր է ասում. Աստված հիմնականում գործածում է տկար մարդկանց, քանի որ երբ դու կարծում ես, թե ուժեղ ես, ապա այդ ժամանակ Աստծո կարիքը չես զգում. Հիմնականն աշխարհնակում է, հիմնական իմ քարոզների ընթացքում ես անցնում եմ ցավի միջով, իմ ցավի մեջ ես կենտրոնանում եմ մարդկանց օգնելու եւ ոչ թե իմ ցավի վրա։ Յուրաքանչյուր անգամ, երբ որ կանգնում եմ քարոզելու, նա ասում է, իմ դժվարություն եւ իմ ցավը պատում է ինձ, եւ նա խոսում է իր հիվանդության մասին, իր ապրումների մասին, բայց ես փորձում եմ ոչ թե կենտրոնանալ իմ վշտի, իմ ցավի, իմ դժվարության վրա, այլ կենտրոնանամ մարդկանց վրա, որտեւ ես նրանց եմ ծառայում այսօր։ Ձերներ, սա իսկապես ուժեղ կարգավիճակ է, բայց կարող է այն մարդը այս կարգավիճակ ունենալ, ով պարզ ու հասարակ շարունակում է հավատալ Աստծուն եւ թույլ չտալ, որ իր սիրտը խրովի, եւ շարունակում է վստահել Աստծուն։ Աստված ինքնիշխան Աստված է, նա տերերի Տերն է, եւ սա, այս գիտակցությունը օգնում է մեզ հավատալ նրան եւ վստահել նրան։ Հոբը, անցնելով տարապանքի ուղիով, մենք տեսնում ենք ի վերջո Աստված հանդիպեց Հոբին, Աստված օրհնեց Հոբին, Աստված եւս 10 զավակներ պարգևեց Հոբին, նրա ունեցվածքը կրկնապատկեց ավելի շատ եւ Հոբին ավելին բարձրացրեց։ Ինչու? Որտեւ նա ինքնիշխան Աստված է, եւ նա ինքն է ուզում այդպես անել, եւ Հոբն էլ իր կողմն է, ունեցավ իր ճիշտ դիրք առ Աստված, որ հարցերում է, որ սխալ էր, նա կարողացավ ներում խնդրել Աստծուց, բայց Աստված հենց այդ իրավիճակում գործածեց Հոբին, բարձրացնելով նրան այն բարեկամները, որոնք արդար էին եւ Հոբին կարծես մեղադրում էին, ասեց, աղոթիր, որ նրանք բժշկվեն։ Անարդար Հոբը աղոթեց իր արդար բարեկամների համար, որքան ենք մենք սխալվում մեր չափանիշներով, մեր տեսակետներով, մեր կեցվածքով, մեր գիտությունով, մեր փորձառությունով, Աստուն ճանաչելով, մեր ճանաչողություններով, որքան ենք մենք սխալվում շատ ժամանակ։ Ձեր, ես չգիտեմ անկեղծ, բայց Սուրբ Գիրքը մեզ թույլ չի տալիս, կամ թույլ է տալիս երկու կողմն են մտածել, ես չգիտեմ, 10 զավակներ, որ Հոբը ունեցավ, այն նույն կնոջից էր, որ ասում էր Հայոյիր Աստուն եւ մահացիր, թե այլ կին նա ունեցավ, Սուրբ Գիրքը չի խոսում դրա մասին, եթե չի խոսում եւ չի պատում, ուրեմն մենք կարող ենք ընդունել, որ այդ նույն կինը, որը Աստծո դեմ ըմբոստացել էր եւ Հոբին էլ խորհուրդ էր տալիս Հայոյել Աստուն, այդ կնոջ նկատմամբ Սուրբ Գիրքը ամեն դեպքում ես թույլ է տալի եւ չի արգելում, որ այսպես մտածենք, այդ նույն կնոջը
Ասո շնորք այդ նույն կնոջ կյանքում Ասո շնորքը առատ եղավ։ Ներեց նրան եւ նորից օրհնեց նրա որովայնը եւ նրա որովայնի պտուղը եւ նորից 10 զավակներ բարգեւեց հոբին։ Աստված մեր պես չի մտածում։ Այո, մենք շատ ժամանակ կարող ենք մեղադրել ցավի մեջ գտնվող մարդուն, մեր պես դատենք։ Եթե այս մարդը ցավում է, եթե այս մարդը ցավի մեջ այն չի ասենց անում, ինչի ասենց խոսում, ինչի ասենց գործում, ինչու է այս բանը այսպես, շատ հեշտ է ցավող մարդուն դատել, քննադատել։ Անցիր այդ նույն ճանապարհը, հագիր նրա կոշիկները, վերցրու նրա վերարկուն և ինքդ հագիր, և տես կդիմանաս։ Մի գուցե նա սայթակի էլ, մի գուցե նա ունենա դժվարություններ էլ, բայց դու ինչպես կվարվեիր, եթե անցնեիր նույն ճանապարհով և ունենայիր նույն կյանքը և նույն փորձառությունը։ Կամ ինչու ես մտածում, որ դու ճիշտ ես հասկանում, և ճիշտ հասկանալով մի հատ իրավունք ես վերապահում դատելու, խոսալու, քննադատելու և այլն։ Նա որդեգորույս մայր էր, մեկի փոխարեն 10 զավակներ էր կորցրել։ Միթե Աստված այս ամենը չի հասկանում, միթե Աստված ասում է, եթե դու այդ քո ցավի մեջ էլ այսպես վարվեցիր, ուրեմն գնա եւ կործանվիր եւ հարվածում է։ Սերներ, Աստծուց բարի չլինենք եւ Աստծուց արդար էլ չլինենք։ Հոբը հավատաց, շարունակեց պահել հավատքը եւ հավատարիմ մնաց Աստծուն։ Երկրորդը Դավիթը։ Դավիթը շատ դժվարություններ ունեցավ իր կյանքում, եկեք վերցնենք նրանցից մեկը։ Երբ որ նրան թույլ չտվեցին պատերազմել եւ նա վերադարձավ այն քաղաքը, որտեղից որ նա գնացել էր, որտեղ նա պետք է պատերազմեր այլ ազգերի հետ, իր ազգի դեմ, եւ նրանք թույլ չտվեցին, եւ Դավիթը եւ իր զորքը վերադարձավ այն քաղաքը, որտեղից որ գնացել էին, Սիկելակ քաղաքը, եկեք կարդանք, եւ երբ որ վերադարձան, նրանք ականատես է եղան հետևյալին, եւ երբ որ Դավիթը եւ իր մարդիկ երրորդ օրը մտան Սիկելակ, ահա ամաղեկացիները հարձակվել էին հարավային երկրի ու Սիկելակի վրա, եւ Սիկելակը զարկելով նրան կրակով այրել էին, եւ այնտեղի կանայք գերի էին վերցրել, պստիկից մինչեւ մեծը մեկ մարդ չէր մերցվել, այլ իրենց հետ տանելով գնացել էին իրենց ճանապարհովը, կանանց և երեխաներին, և Դավիթը մեծ տագնապի մեջ էր, որովհետև ժողովուրդը, նրա հավատարիմ ընկերները, նրա հավատարիմ զինակիցները ուզում էր քարկոծել նրա համար, որ բոլոր ժողովրդից ամեն մեկի սիրտը կսկծում էր իր տղերանցը ու աղջկանց համար։ Բոլորի սիրտը ցավում էր երեխաների համար, չգիտես ինչու կանանց մասին չեն խոսում, իրենց երեխաների համար իրենց սիրտը կսկծում էր, և ուզում էին Դավիթին քարկոծել։ Ինչու? Դավիթն էր պատճառը այս ահավոր արարքի, չէ, Դավիթն էր ստիպել ձեզ, որպեսի գայք իր մոտ, ոչ, բա ինչու եք ուզում, ինչ որ մեկին պետք է մեղավոր գտնի մարդը, չի կարող հանգստանա, մեղավոր գտնելուց, պատժելուց, չգիտեմ, ոչնչացնելուց հետո միևնույն էլ չի հանգստանալու, բայց այդ պահին պետք է մեկին մեղադրի, պետք է մեկին ցավացնի, պետք է մեկի վրա դնի այդ բեռը։ Մարդու տեսակն է սա, և Աստված սա հասկանալով դրա համար իր որդին ուղարկեց, որ մենք մեր մեղքի բեռը դնենք նրա վրա։ Բայց Դավիթը տագնապի մեջ լինելով, նա չկործրեց իր անձը, նա չկործրեց իր զգոնությունը, իր սիրտը թույլ չտվեց, որպեսի խրովի, նա անմիջապես տեսնում ենք, բայց Դավիթը զորացավ իր Տեր Աստծմով, և Դավիթը տիրոջը հարցրեց և ասեց, այս գունդի ետևից հալացեմ, նրանց կհասնեմ, և նա նրան ասեց, հալացիր, որովհետև անպատճառ կհասնես և բոլորովին կազատես։ Առաջի թագավորած 30:1-2-6-8 խոսքեր է ես կարդացի։ Նա տեսնում ենք, որ Աստծուն հարցրեց,
զորացավ եւ եկավ Աստծո մոտ. Տեր, կհասնեմ, Տեր, գնամ, որտեղ նրանք ոչինչ չգիտեին։ Ինչ է եղել ունեցել բոլորը, ովքեր գտնվում են երեխաները եւ կանայք, բոլորը գերիվարվել էին։ Միգուցե նրանք արդեն սպանված էին ինչ-որ մի վայրում, չգիտեն։ Քաղաքայրված։ Տեր, ինչ ես ասում։ Նա զորացավ եւ զորությամ ոչ թե ասեց, «Վեր կացեք, ով մարտիկներ, քաջալերես նրան, զորությամ գնանք, հասնենք, ջարդենք, փշրենք, ազատենք մերոնց»։ Նա զորացավ եւ դիմեց Աստծուն, որքան հրաշալի է, որ երբ որ մենք մեր տագնապի մեջ կարողանում ենք զորանալ Աստծմով եւ գնալ Աստծո առջեւ, գնալ մեր ծածուկ սենյակը աղոտքի կյանքով, ծովապահությամբ եւ ասել, «Տեր, ինչ ես ասում»։ Դու ինչ ես ասում։ Հրութը իր ազգը տագնապի մեջ էր, կործանման եզրին կանգնած էր։ Մենք գիտենք այդ պատմությունը եւ այս օրերին շատ ենք լսում։ Չար համանի պատճառով մուրդքեն զոհ էր դարձել եւ մուրդքեի պատճառով ամբողջ հրեա ժողովուրդը կործանման եզրին էին կանգնած։ Բայց մենք տեսնում ենք Աստծո, ներողություն եմ խնդրում Եսթերը, ոչ թե Ռութը, Աստծո իմաստությամբ Եսթերը տեսնում են, որ ծոմ է հայտարարում, երեք օրյա ծոմ։ Եվ այնուհետև մտնում է թագավորի մոտ։ Ինչևից է, պատմությունը մենք գիտենք, փրկվում է հրեա ժողովուրդը եւ Համանը, որը դավել լարել Իսրայել ժողովրդի դեմ, ինքը այն նույն կախաղանով կախվում է, կախաղան է կբարձացվում, նույն ինչ որ մուրդքեի համար էր նա պատրաստել։ Աստված լսում է մեր աղաղակը, Աստված լսում է մեր աղոթքը, Աստված երես չի դարձրել մեզանից, նա տեսնում է մեզ, նա գիտի, նա զգում է այն նույն ցավը եւ ավելին, քան մենք ենք զգում։ Աստված գիտի, նա որպես մարդ Հիսուս Քրիստոսը երկրի վրա, նա ամեն փորձ արել է, նա ճանաչում է եւ գիտի, ամեն բանից նա տեղյակ է։ Դավիթը զորացավ, բայց իր զորության մեջ նա Աստծուն փնտրեց։ Ծանրագույն իրավիճակում նա չշտապեց քայլեր կատարել, եզրակացություններ անել, նա Աստծու մոտ գնաց։ Երբ որ մեր սիրտը տագնապած է, ինչ ենք մենք անում, հաջորդ քայլը կամ Աստծու մոտ գնալն է, կամ մեր սիրտը խրովելն է։ Ինչ ենք մենք անում։ Շատերս թույլ ենք տալի, որ այդ տագնապությունը վախեր բերի, այդ տագնապելը, չգիտեմ, տարբեր մարդկանց դիմ, այդ տագնապելը սխալ քայլերի, բայց Դավիթը զորացավ իր Աստծմով եւ գնաց Աստծու մոտ։ Սիրելի քույրս, եղբայրս, հորդորում եմ, որ այս օրերին ավելի շատ աղոթենք մենք, քան երբևէ աղոթել ենք, ավելի շատ ծովապահություն վերցնենք, քան երբևէ վերցրել ենք, ավելի շատ Աստծո մոտ գնանք, քան երբևէ եղել ենք, ավելի շատ ժամանակ անցկացնենք մեր ծածուկ սենյակում, քան երբևէ անցկացրել ենք։ Դա կլինի մեր մեքենայի մեջ, կլինի մեր տանը, ննջարանում, կլինի եկեղեցու շենքում, որտեղ որ կլինի, փողոցում քայլելիս նշանակություն չունի, քո ծածուկ սենյակը, որտեղ դու ես եւ Աստված, փակ է դուրը ամեն ինչի եւ ամեն մեկի համար, դու ես եւ Աստված, դու ես եւ Աստված, քո զորությամբ դու եկել ես Աստծո մոտ։ Տեր, ինչ ես ասում։ Տեր, ինչ ես ասում։ Իր ծանը, պատկերացրեք մի պահ, տղամարդիկ բոլորը, հարյուրավոր տղամարդիկ, 600 տղամարդ, չկան նրանց երեխաները։ Մեր աղոթքը պետք է լինի հովսապատ թագավորի նման, որ հավատա, որ Աստված ավելի մեծ է, քան ամեն դժվարություն, որ պատահել է իրեն, կամ որոնց հետ պետք է ապրի ինքը։ Յուրաքանչյուր դժվարություն եւ ցավ, որ պատահել է ինձ, կամ այդ պահին տագնապալից կերպով ես ականատեսն եմ, կամ արդեն ես ապրում եմ դրանց հետ, հովսապատ թագավորի նման, մենք պետք է ընդունենք, որ Աստված ավելին է։ Այս աղոթող մարդը, այն աղոթող մարդը, որ իր ծածուկումն է, որ Աստծո առջև է կանգնում, նա պետք է հավատա, որ Աստված ավելին է, Աստված ավելի ուժեղ է եւ հզոր, եւ ասեց, «Օ՜վ մեր հայրերի Տեր, Աստված հովսապատն է աղոթում, դու չես այն երկնքում, դու չես այն երկնքում բնակվող Աստվածը եւ ազգերի բոլոր թագավորների վրա տիրողը, եւ քո ձեռքին է զորությունը եւ ուժը, եւ մեկը չի կարող քեզ դեմ կենալ»։ Երկրորդ մնացորդած 26-րդ խոսքը. «Դու Տեր,
դու ես ազգերի աստվածը, դու Տեր, ոչ մեկ չի կարող քո դեմ կանգնել, քո ձեռքն է զորությունը եւ ուժը, դու ես Տեր. Երբ որ մենք տեսնում ենք անհաջողություններ, կորուստներ ենք ունենում եւ այլն, կարող ենք այս նույն խոսքերով գալ Աստծո առջև ասել, դու Տեր ես, դու վերահսկում ես իրավիճակը, դու տեղյակ ես ամեն բանից, եւ դու իզորու ես, եւ դու ամենակարողն ես, եւ դու կարող ես ասատել, հաղթություն տալ, բարձրացնել, զորացնել, որ ես շարունակեմ ապրել, դու հզոր ես։ Նա, որ աղոթում է Աստծուն այս օրերում, այս նույն հավատքը պետք է ունենա, ոչ թե պարզապես մխկտալով եւ այսպես Տեր Աստված, այո, դա էլ կարող է լինի, չգիտեմ ամեն մեկս, բայց ես հակված եմ այսօր քարոզելու սա, որ ես պետք է գնամ Աստծո առջև այս նույն մտքով, այս նույն հավատքով, այս նույն տրամաբանությամբ, որ նա ազգերի Աստվածն է, նա է պատերազմները կանգնեցնողը, նա է հաղթություն պարգևողը, նա է վերահսկում ամեն բան իր մեկ խոսքով, իր մեր խոսքը բավարար է կանգնեցնելու ամեն պատերազմը, ամեն փոթորիկը, ամեն հիվանդությունը, իր մեկ խոսքը բավարար է, եւ նա է այն զորեղը, որ քո ցավի հետ միասին քեզ ուժ է տալի շարնակել հաղթությամբ ապրել եւ գործել եւ փառավորել Աստծուն։ Մարկոս ավետարան 11:24-ում այսպես է գրված. «Սրա համար ասում եմ ձեզ, թե ամեն ինչ որ աղոթք անելով խնդրեք, հավատացեք, թե կառնեք եւ կլինի ձեզ»։ Անգլերեն ավելի բնագրին մոտ թարգմանության մեջ ասում է, «Հավատացեք, որ առել եք եւ կլինի ձեզ»։ Որ արդեն առել եք, արդեն վերցրել եք եւ կլինի նաեւ ձեզ։ Այսինքն, մենք որ գալիս ենք Աստծո առջև, այս նույն հավատք, այս նույն կեցվածք, այս նույն կերպը պետք է ունենանք աղոթքի մեջ, որ արդեն առել ենք, արդեն վերցրել ենք, արդեն ունենք, արդեն լսված է մեր աղոթքը։ Այդպիսի հավատք, որտեղ հավատքը չերևացած բաների ապացույցն է։ Բաներ, որ մենք չենք տեսնում, դրանց ապացույցն են։ Հավատքը։ Եվ նաև, որ այո, մենք ինչ որ խնդրում ենք, նա լսում է եւ մենք կստանանք դա, այսինքն կտեսնենք դա։ Բայց աղոթքի ընթացքում Աստված փոխում է մեր սրտերը, վերաձևավորում է մեր սրտերը, վերակառուցում է մեր սրտերը եւ մեր ինքնությունը, եւ մենք սկսում ենք, աղոթող մարդը սկսում է արդեն, եթե Աստծո կամքի համեմատ չէր աղոթել, նա սկսում է փոխվել, եւ Աստծո կամքի համեմատ արդեն աղոթել, եւ իր աղոթքները անպայման լսվելի են դառնում Աստծուն եւ պատասխանվում են Փառք Աստծուն։ Աղոթող մարդը, խնդրում եմ շատ ու շատ լսեք, աղոթող մարդը պետք է ցանկանա, ուզենա փափագի դուրս գալ իր կարգավիճակից։ Շատ ժամանակ մենք աղոթում ենք, մենք աղակում ենք, մենք լաց ենք լինում, մենք, չգիտեմ, ծոմ ենք պահում, բայց մենք չենք ուզում դուրս գալ մեր իրավիճակներից, մեր ցավերից, մեր հոգեբանական իրավիճակներից, անկումներից, մեր սուքից, մեր տառապանքից, ոչ Տեր։ Շատերս ասում ենք, կպատասխանես, աչքս կտեսնի, ձեռքս կշոշափի, նոր ես դուրս կգամ, մինչև չես պատասխանել, ես չեմ կարող։ Իսկ հավատացող մարդը, այո, շարունակում է աղոթել, վստահել Աստծուն, բայց շատ դեպքերում թույլ է տալիս, եթե մխիթարություն է պետք Տերը մխիթարություն տա, եթե զորություն է պետք Տերը զորություն տա, եթե հաղթություն է պետք հաղթություն տա, ուղորթել է պետք, առաջնորդել է պետք, առաջնորդի, բժշկել է պետք բժշկի, եւ ավելին, համակերպել է պետք համակերպի։ Հաջորդ պետի մեջ ես կխոսեմ դրա մասին։ Մենք շատ դեպքերում կամակորների պես ենք։ Ռաքելը չէր ուզում մխիթարվել իր զավակների համար, որովհետև ցավը մեծ էր, այլաբանորեն է դասված,
Նկատի ունենալով պարզապես Ռաքելի դուստրերը, որոնք կորցրեցին զավակներ երեխաներ Հիսուսից, Հիսուսի պատճառով, որ սպանվեցին Բեթլեհեմում այդ նորածինները. Հակոբը չէր ուզում մխիթարվել. Սիրելիներ, Աստված երբեմն ուզում է մեզ մխիթարել. Աստված երբեմն ուզում է մեզ բարձրացնել. Աստված երբեմն ուզում է մեզ օգտագործել. Աստված երբեմն ուզում է խոսք դնել մեր մեջ, որ մենք խոսենք. Որովհետև մեզ մխիթարելով ուրիշներին էլ պետք է մխիթարի. Աստված շատ բաներ ուզում է կատարել մեր կյանքում, բայց մենք չենք ուզում. Ինչու? Որովհետև մենք մեր նեղ հայացք ունենք, մենք մեր արդեն մտածված եւ որոշված տեսակետներ ունենք. Եթե չես անում այսպես, ինչպես որ ես ուզում եմ, ես այսպես կլինեմ. Խղճալի է այդ մարդու վիճակը, ցավալի է այդ մարդու վիճակը, ում ես ինչ ապացուցում, ում ես ինչ ցույց տալիս, ում ես ինչ ուզում ասել, կյանքդ փչացնում ես. Այո, միգուցե կյանք է, որ ցավով է լեցված, միգուցե կյանք է, որ տառապանքով է լեցված, միգուցե կյանքը, բայց դեռ կա այդ կյանքը, միգուցե կյանք է, որ ոչ մի բան էլ չկա, բայց դու քեզ խափելով, սատանայի սուտը ընդունելով, որտեղ սատանայի մեջ ճշմարտություն չկա, նա գալիս է խափելու համար, եւ նա խափում է, եւ նա խափում է ու խափում է ու սուտ է խոսում. Մարտին Լյութերը, երբ որ նա ուզում էր ապացուցել, որ դու մեղավոր մարդ ես, ու Մարտին Լյութերը ընդունեց, որ այո, ինքը շատ մեղքեր ունի, նա չկարողացավ համոզել, որ Մարտին Լյութերը մեղավոր մարդ է. Այո, շատ մեղքեր կան, բայց ես մեղավոր մարդ չեմ, գիտես ինչու, որտեղ հենց հիմա Քրիստոսի արյունը մաքրում է ինձ ամենի մեղքից. Իրականությունը սա է, որ կա, բայց աստվածային իրականությունը այլ է. Իսկ դու ուզում ես համակերպես քո իրականության հետ, ու անգամ ոչ թե քո իրականության հետ, այլ նաև քո ենթադրյալ իրականության հետ, ենթադրյալ համոզմունքների հետ. Մեղք ենք, եւ մենք կարիք ունենք դուրս գալու, եւ այս կյանքը արժանապատիվ ապրելու. Արժանի կերպով փառավորելու Աստծուն, արժանի կերպով հաղորդակցվելու, արժանի կերպով հավատալու, արժանի կերպով վստահելու եւ գործելու. Երրորդն ու վերջինը, մենք տեսնում ենք, որ Դավիթը իսկապես երկրորդ կետին եմ ներառնադարում, Դավիթը իր զորքի հետ գնաց, Տեր ասել էր գնա, նա հասավ այդ մարդկանց ամերիկացիներին եւ ազատեց բոլոր իրենց բարեկամներին, ազգականներին, զավակներին, կանանց եւ ամեն ունեցվածքը եւ հալածեց նրանց։ Նրանց ուրախությունը շատ մեծ էր, այդ նույն հզոր մարդկանց, որ չարությամբ այսպես լցվել էին Դավիթին, ուզում էին քարկոծել, որտեղ ցավը շատ մեծ էր։ Հիմա Դավիթը իրենց հերոսը դարձավ։ Որքան լավ է, երբ որ մենք մեր ցավի մեջ, մեր տագնապի մեջ, մենք զորանում ենք Աստծմով, ոչ թե լուրերով կամ ինչ-որ հաղթություններով կամ մարդկանց տված ինչ-որ խոստումներով, մենք զորանում ենք Աստծմով, եւ շարունակում են գնալ Աստծո մոտ եւ ասել, Տեր, ինչ ես ասում, ինչ անեմ, ոնց անեմ, ինչպես խոսեմ, ինչ դիրք ունենամ, ինչ գործեմ եւ այլն։ Եվ վերջինը, մեր Հիսուս Քրիստոսի օրինակով եմ ուզում սիրներ ավարտել իմ պատգամը։ Տեր Հիսուսը, Մատթեոս ավետարան 26:38-39 խոսքը, այն ժամանակ նրանց ասեց, հոգիս մեռնելու չափ տրտմած է, այստեղ մնացեք եւ ինձ հետ աղոտ կացեք, եւ մի քիչ առաջ գնալով իր երեսի վրա ընկավ, աղոտ էր անում եւ ասում, իմ հայր, եթե կարելի է, թող այս բաժակը ինձանից անցնի, սակայն ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու։ Սիրում ենք Հիսուսի այս աղոտքը, բայց վստահ եմ, որ այս աղոտքը մենք սիրում ենք այն դեպքում, երբ որ Հիսուս Քրիստոսն է աղոթում, երբ որ Հիսուսն է ասում այս խոսքերը. Մենք ամեն ենք ասում այս աղոտքին Հիսուսի փոխարեն, կարծես թե մտքի ծայրով մտածում ենք, որ մեր մասին եւ մեր կարծես մեր խոսքերը լինի, եւ այդ մեր խոսքերին ամեն ենք ասում, բայց ավելի շատ, եթե իսկապես դու այն մարդն ես, որ կարող ես ամեն ասել այս խոսքին, հիմա քո նստաստեղում կարող ես ամեն ասել, չգիտեմ, անգամ հեռախոսի մեջ նայելուց կարող ես ամեն գրել, հիմա այդպես է, չէ՞, մեր ամենը նաև այդպես ենք մենք կարողանում
դալիճում, երբ որ լինում են ժողովուրդը հաճախակի, մենք ուզում ենք ժողովրդի ամենները լսել, չէ՞, քաջալերենք, այս քաջալերվում է քարոզի չա, կարծես ավելի ամենները լսելուց, հիմա այդ ամենը դու ասա քեզ համար, թող այս բաժակ ինձանից անցնի, այս խոսքերին ամեն ասա, սակայն, ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու, չասես ամեն, եթե դու այս խոսքերը քոնը չես դարձնում, եթե պատրաստ ես, Աստծո կամքի հետ հաշվի նստելու, ինչ էլ այն լինի, դու կարող ես սրտով ասել Տեր, ամեն. Պետք չի ծայրեղ բաների գնալ, ինչ-որ բաներ հորինել, մոգոնել և մտածել, չէ, պետք չի, քո եղած կարգավիճակում, ինչպես որ դու կաս և աղոտքդ ինչ է, հարցիդ լուծումը ցանկությունը ինչ է, յուրաքանչյուր պարագայում, կարող ես իսկապես ասել ամեն Տեր, քո կամքը, դու և ոչ թե ես. Ամենածանր բեռից, ամոթից, ցավից հրաժարվելու փոխարեն, նա հնազանդվեց Աստծո կամքին։ Նա կարող էր հրաժարվել այդ ծանր բեռից, այդ ամոթից, որտեղ մեղքը վերցնելու էր իր վրա, սուրբը, արդարը, մաքուրը, իմ ու քո պղծություններն ու մեղքերը վերցնելու էր իր վրա։ Նա հնազանդվեց, ասելով, թող քո կամքը Նա իր ցավի մեջ նշանակություն և նպատակ տեսավ։ Իր տարապանքի մեջ նա հետևանք և պտուղ տեսավ։ Այդ իսկ պատճառով չհանձնվեց և կարողացավ հնազանդվել և գնալ մինչև վերջ ցավի մեջ։ Ես սա մեկ անգամ եմ ասել։ Ցավի մեջ ամենահեշտ բանը դա հանձնվելն է։ Դա ցավին տեղ տալն է։ Դա ցավի գետի մեջ, գետի հոսքով գնալն է, ինչ որ ինքը քեզ թելադրի, ինչպես հոսքը կտանի, ինչ որ կուզի և ինչպես կուզի այդպես, ամենահեշտ բանը դա է հանձնվել, հոգս ունես, հոգսաշատի պես ապրի, ցավ ունես, ցավող մարդու պես ապրի, վիշտ ունես, վշտացողի պես ապրի և թող մարդիկ տեսնեն դա, և դու էլ ամեն օր քեզ հիշացրու, որ դու բեռներ ունես, ամենահեշտ բանը դա է, երբ որ հարվածը մեծ է, դու կոտրվես, երբ որ հակառակ զորությունը մեծ է, դու հանձնվես, պայքարը շատ դժվար է, և այն ուժեղ մարդիկ, որոնք Հիսուս Քրիստոսի պես կարողանում են ամեն ասել այս խոսքերին, նրանք պայքարողներն են, նրանք չհանձնվողներն են, եթե անգամ դա կյանք է արժեցել Հիսուսին և ինձ և մյուսներին, ես չեմ հանձնվում, Ես ասում եմ Տեր, թող քո կամքը կատարվի, ես ասում եմ Հիսուսի, փոխարեն Հիսուսի խոսքը, իհարկե նաև տարբեր պարագաներում, որպես մարդ իմ, ես ինքս ինձ համար, նա նշանակություն և նպատակ տեսավ, նա պտուղ տեսավ, իր ցավը անարդյունք չէ, իր տարապանքը և իր Աստծո կամքին նազանդվելը պտուղ է ունենալու, նպատակ կա, տեսիլք նա ուներ, Գիտեք ինչն էր, կամ ով էր իր եկեղեցին, ես էի, դու էիր, մարդկության փրկությունն էր, երկնքի արքայություն, սուրբերի մուտ գործելն էր, նա հաշարվեց Աստծո կամքի մեջ, այո, ունենալ ցավը և տարապանքը, ամոթը կրել, բայց նա սերում տեսավ, Աստծո կամքին նազանդվելը միշտ բերում է պտուղ, միշտ բերում է օրհնություն, միշտ բերում է արդյունք, միշտ բերում է փառք և հետևանք։ Նայեք, ցիրներ, ինչու մենք շատ ժամանակ չենք կարողանում մեր ցավի, տարապանքի, պարտության, կորուստի կամ չգիտեմ, ինչու, երբ որ գալիս է ուժգին հարվածը, մենք չենք կարողանում խոնարվել Աստծո կամքի առջև։ Ինչու մենք սկսում ենք ըմբոստանալ, ինչու մեր ինչունները և հարցերը ավելի իմանալու, պարզաբանվելու համար չեն, այլ պահանջեն և ըմբոստություն առաստված, ինչու է այդպես շատ դեպքերում, որովհետև Քրիստոսը, ինքը այս ամենը կատարում էր հավիտենության տեսանկյունից, ինքը տեսնում էր այս ամենը հետևանքի տեսանկյունից, ինքը նայում էր, որ սերունդ է ունենալու, ինքը նայում էր հավիտենությունից եկած, հավիտենության չափանիշներով, դրա համար ասում էր,
արժե արժե նազանդվել Աստծո կամքին բայց ես ու դու նայում ենք իրավիճակին ես ու դու իրավիճակով ենք ապրում ես ու դու ուզում ենք հիմա այս պահին իմ ուզածը Տեր չէ չանեսա չլինի սա այս ցավը չլինի այս հարվածը չլինի այս պարտությունը չլինի Տեր իմ ուզածը բարիքը միայն չարիքը չէ լավը եւ ինձ թվացյալ լավը Իսկ Հիսուսը նայում էր հավիտենության տեսանկյունից։ Ամեն բան մենք պետք է փորձենք հավիտենական տեսանկյունից նայել եւ հավիտենական չափանիշներով չափվել։ Քրիստոսը հասավ ավարտին մահվան։ Քրիստոսը հասավ այն ավարտին, որը այդ ավարտը իր համար մահն էր, խաչի մահը, խայտառակ մահը։ Բայց նայեք, Քրիստոսը, որը փաստն էր երկրավոր խաչելությունը, մահը, այդ խաչելությունը Քրիստոսը վերափոխեց և խաչելությունը դարձրեց, մահը դարձրեց հարություն։ Մահը, խաչելությունը նրա ձեռքերի մեջ, նրա կամքի մեջ դառնում է հարություն։ Սա է մեր Քրիստոսի հավիտենությունը, սա է մեր Քրիստոսի չափանիշը, սա է Աստծուն շարունակել հավատալը, սա է հավատարիմ մնալը։ Երբ որ մենք հասնում ենք մեր ավարտին, ուրեմն հասել ենք կամ վախճանին, կամ վերափոխմանը, կամ ըմբոստությանը, կամ խրովությանը, կամ Աստծո դեմ դուրս գալուն, կամ Աստծուն հրաժարվելուն, կամ Աստծո կամքի մեջ չմնալուն, կամ վերափոխվելուն, որը կարող է լինել ապաշխարություն, որը կարող է լինել Աստծո կամքի նոր դրսևորում, Աստծո զորության կամ Աստծո գործին մասնակից լինելուն, կամ հավիտենական կյանքը, հավիտենական կյանք մուտք գործելուն։ Վերափոխում։ Սա է Աստծո կամքին նազանդվելու հետևանքը, արդյունքը, երբ որ մենք կարողանում ենք Աստծո կամքին հնազանդվել, երբ որ մենք կարողանում ենք Աստծո կամքը ամեն բանից վեր դասել եւ ասել. Ոչ թե իմ կամքը, այլ թող քո կամքը լինի Տեր։ Ավարտեմ իմ պատգամը այն պատմությամբ, որը սկսեցի ցավոտ եւ դաժան պատմություն։ Բեսլանյան ահաբեկչական իրադարձությունները 2004 թվականում, որ խլեց 235 կամ 6 մարդկանց կյանք, որոնցից 186-ը երեխաներ էին, 30 երեխա ավետարանական եկեղեցու անդամներ էին։ Բնականաբար մենք ասում ենք, որ պետք է պահեր Աստված նրանց, ում գոնե այս երեխաներին պետք է պահեր, չգիտեմ որն է չափանիշը մեզ համար, բայց ամեն դեպքում երեխաների ուղիղ կեսը զոհվում են։ Գիրակնորյա դպրոցի ավակը վկայում է, որ ուղիղ կեսը երեխաների զոհվում են։ Այդ օրերին ես լսել եմ վկայություն, որ այդ օրերում այդտեղ ապրող մարդկանցից վկայում են եւ ասում, երբ որ դու անցնում ես քաղաքի կամ այդ տարածաշրջանի փողոցներով, դու ամեն ձայն կարող ես լսել տներից եկող։ Բայց ահա որ մի տեսարան էր, տեսարան ոչ թե լացի ու ողբի ձայն, թեև այն է դա էլ կար, բայց տեսարանը մի տան կողքով, երբ որ դու անցնում ես, երկու տուն էր ընդամենը, մեկ Փարիզ էր բաժանում երկու տանը, բայց կարծես նույն տունը լիներ, եւ այնտեղ դրված էր դարպասի կամ Փարիզպի վրա հենված էր 6 դագաղներ, 6 փոքրիկ երեխաների դագաղներ։ Ահավոր էր այդ պատկերը եւ այդ զգացումը եւ այդ ապրումները, երբ որ դու իմանում էիր, որ այդ 6 երեխաները երկու եղբայրների երեխաներն են, մեկինը 4, մյուսինը 2 երեխաներ։ Ավելի էր
զարմանում, երբ որ իմանում էր, որ այդ երկու եղբայրները ավետարանական եկեղեցու սպասավորներն են, Հովիվը և ծառայող եղբայրը, երկու և չորս երեխաներ, վեց երեխաներ, այս մեկ տնից զոհվեցին։ Հովիվը պատմում է ասելով, որ երկու երեխաների դին մենք կարողացանք ճանաչել, բայց այն չորսինը, քանի որ հրդե և պայթուններ էր եղել, եթե չեմ սխալվում, չեմ կարող թիվ ասել, բայց 200-ին մոտ 180 կամ 190 դիեր կարողանում են ճանաչել, իսկ մնացածը անճանաչել են, թե 230 ամեն դեպքում ես չեմ հիշում այդ թիվը, բայց չեն կարողանում ճանաչել, որտեղ անճանաչելի են լինում։ Երբ որ մեզ կանչեցին, որ մենք ճանաչենք մեր երեխաների դիերը, մենք ոչ մի բան չկարողացանք ասել։ Եվ ասում եմ, ես իմ եղբորը ասացի, որ մենք չենք կարողանալ նրանց գտնենք։ Եվ պետք է համակերպվենք և ընդունենք այսպես։ Ասում եմ, ինչպես մենք վերապրեցինք։ Ինչպես վերապրեցինք այս ցավը, այս տառապանքը։ Առաջինը ասում է, որ մենք իմացանք, օրեր հետո մենք իմացանք, որ ամբողջ աշխարհը աղոթում է մեզ համար։ Բոլոր տեղերից, աշխարհի տարբեր անկյուններից և ծայրերից մեզ գրում և զանգում են և փոխանցում են։ Մենք աղոթում ենք ձեզ համար այդ օրերին և հիմա էլ շարունակում ենք աղոթել։ Ինչպես վերապրեցինք այս ամեն ցավը, Աստծո եկեղեցին կանգնել էր մեր կողքին հզոր աղոթքով։ Խուսափեցին այդ ցավի տառապանքից ոչ, բայց նրանք կարողացան վերապրել, պատվով դուրս գալ, կարողացան շարունակել ապրել այդ ցավ ունենալով, ինչու, որտեղ ամբողջ աշխարհը աղոթում էր նրանց համար։ Իսկ ես ու դու ասում ենք, մեր աղոթքները չի լսվում, չի պատասխանվում, մեր խնդրանքները տեղ չեն հասնում։ Երկրորդ ասում է, ինչպես մենք վերապրեցինք։ Ուշ տվեց այս Հովիվ նվկայում, ուշ տվեց մեզ վերապրել այս տառապանքը մեր երեխաների սխրանքների մասին լսելը։ Այդ օրերին մեր երեխաները գտնվում էին այնտեղ ներսում, մենք չենք կարող մտնել այնտեղ, և հետո մենք լսեցինք նրանց սխրանքները։ Իմ երեխաներից ասում է, շատերը եկեղեցու երեխաները հավաքվում էին, իրար տեսնելով մոտիկանում էին իրար և սկսում էին աղոթքանել։ Մի օպերատոր, որը կանչել էին դպրոց, որպեսի նկարհաներ այդ օրը, այս Հովիվը ասում է, խնդրում եմ իր վիրավոր երեխաներից մեկին, որ հիվանդանոցում է, քանի որ կանչել էին իրենց ճանաչելու մյուս երեխաների դիերը, ասում է, խնդրում եմ, կարող եք նայել այս ամուսնու օպերատորի կնոջը, որ նույն պալատում էին սենյակի հիվանդանոցում, ասում է, կարող եք իմ երեխային ուշադիր լինել, ես պետք է գնամ այստեղ, ասում է, իհարկե, ես կարող եմ։ Քո երեխան փրկել է իմ ամուսնուն, ջուր չունենալով, մի փոքր ջուր, կարծես բաժակի մի կում, երկու կում ջուր են անալով, նա տվել է իմ ամուսնուն, վիրավոր ամուսնուն, որը ասում է, որ այդ ջուրը, եթե ես չխմեի, ես ուղղակի մահանալու էի այդ պահին։ Ասում է, իհարկե կարող եմ։ Երեխան, նրանց սխրանքները լսելով, ինչ որ մեկ ուրիշ երեխա ուսուցչին, ծնողներին սովորեցնում է, հայ մեր աղոթքն են գրում այդ պահին և տալիս են նրանց, որ հայ մեր աղոթքան են։ Ասում է, իմ երեխան, իմ աղջիկը, որը այդ պահին գտնվում էր, եթե չեմ սխալվում, նաև իմ մայրն է գտնվում այնտեղ, չեմ կարող հստակ ասել, ասում եմ, մեզ ինչ կա, մենք էստեղ նստած ենք, իսկ հիմա պապան դրսում, որ սրտի խնդիր ունի, հիմա պատկերացնում եք իր վիճակը, ինչ ահավոր է։ Ահա բեկչության մեջ գտնվող, այդ կիզակետում գտնվող, էպիկենտրոնում գտնվող երեխան, որ պետք է ահավոր ձևով վախեցած լինի, մտածում է իր հոր մասին, որ դրսում է։ Նրանց կատարած սխրանքները մեզ օգնեցին, որ մենք վերապրենք այս ցավը։ Եվ մենք վերապրեցինք այս ցավը Աստծո հետ։ Որդիս, որ այդ օրը
քնած էր մնացել եւ դրոշ չէր գնացել եկավ եւ ասում է ասես պապ հիմա մենք ո՞նց ենք ապրելու ո՞նց ենք շարունակելու ապրել այս ամենից հետո 11 երեխաներ իմ եւ եղբորս ընտանիքում 6 նրանցից 6 այլևս մեզ հետ չեն այո երկնքում են մենք գիտենք բայց եւ ասում եք որդուս վերցեցի եւ նստեցրեցի գրկիս եւ ասացի ասում եմ բավարար ուշ պետք է ունենաս այդ երեխային պատասխան տալու եւ այդ հարցին պատասխանելու համար իսկապես խիզախություն պետք է ունենաս ասում եմ վածիկ մենք կապրենք մենք կապրենք ավելի լավ քան ապրել ենք մինչ այս նա նայում է ու ասում իրոք ասացի իհարկե տղաս մեր հետ է աստված մեր հետ է աստված այդ հովիվը այսօր է շարնակում է ծառայել եւ գործել աստծո փառքի համար ամեն ցավի եւ տարապանքի մեջ ամենածանր պահին ամենադաժան պահին Երբ որ մենք կարողանում ենք հոբի նման երկրպագել Աստծուն եւ վստահել Աստծուն Դավիթի նման աղոթքի սենյակը մտնել եւ աղակել Աստծուն Հիսուսի նման հնազանդվել Աստծո կամքին միգուցե Շատերիս համար այս խոսքերն էլ իրական լինեն։ Այս հովի խոսքերը որդիս մենք ավելի լավ ենք ապրելու, որովհետև Աստված է մեզ հետ։ Այդ լավի մեջ շատ արցունք կա, այդ լավի մեջ շատ ցավ կա, այդ լավի մեջ շատ կսկից կա, այդ լավի մեջ շատ բաներ կան, բայց այս մարդը, քանի որ ապրելու է Աստծո հետ, վատ բան չի կարող լինել։ Աստծո հետ եւ Աստծո կամքի մեջ չի կարող որովհետեւ մենք հավիտենական կյանք ունենք եւ հավիտենական կյանքով ենք ապրելու եւ Աստված է վկա մեր կյանքին որ մենք ապրելու ենք նրա հետ միասին եւ այն հավատացողը որ հավատում է Աստծուն եւ նրա որդուն Հիսուս Քրիստոսին վստահ է որ իր կյանքը Աստծուց է Եվ իր կյանքը ապրելու է Աստծո հետ միասին եւ իր սիրտը չի խրովում։ Եկեք գանք Աստծո առջև մեր աղոթքով եւ մի քանի րոպեներ նաեւ աղոթքին տեղ տանք եւ այս երգով կարողանանք գալ Աստծո առջև եւ աղոթենք եւ ավելի մոտենանք Աստծուն։ Բարի Աստված, հզոր Աստված, մեր Տեր Աստված, մեր Փրկիչ Աստված, մենք խոնարհվում ենք քո առջև, փառավորում եւ մեծարում ենք քեզ։ Դու Տեր ես, դու հզոր ես, դու փառավոր ես, դու մեծ ես, մեր բարի Աստվածը։ Մենք խոնարհվում ենք քո առջև, փառք ես Տեր, փառք ես Տեր, փառք ես Տեր, փառք ես Տեր, ամենադժվար եւ ամենածանր պահին Տեր, այո, մեր սիրտը կարող է խրովել, մենք կարող ենք դժվարանալ, մենք կարող ենք ցավ ապրել, մենք կարող ենք ըմբոստանալ, բայց Տեր, մենք ուզում ենք հոբի նման վստահել քեզ, երկրպագել քեզ, մենք ուզում ենք հոբի նման Տեր ասել, մեր նեղության մեջ էլ, մեր ցավի մեջ էլ Չարություն պատահած ժամանակ էլ մենք քեզ ենք փառաբանում, մենք քեզ ենք վստահում, մենք ուզում ենք Դավիթի նման Տեր, Դավիթի նման զորանալ եւ գալ քո առջև, քեզ հարցնել, դու ինչ ես ասում Տեր, դու խոսիր Տեր, դու Տեր, մտնել մեր ծածուկ սենյակը եւ քեզանից խոսք առնել, քեզանից պատասխան լսել եւ քեզ նման մեր Տեր, մեր Փրկիչ, մեր Աստված, որ մեզ օրինակ ես թողել ամենադժվար պահին, որ տագնապած էր քո սիրտը, որ մահվան չափ վշտացած էր, չնայես քո հարմարավետությանը, չնայես այն ամեն ինչ, որ դու ուզեցիր, Տեր, դու չնայեցիր, օգնիր, որ մենք էլ այդպես լինենք, մենք ասենք, թող քո կամքը, թող քո կամքը, թող քո կամքը, թող քո կամքը, թող քո կամքը կատարվի, եւ ուշ դուր մեզ, Աստված, ուշ դուր մեզ,
այդ կամքը տեսնելով եւ վերապրելով մենք խոնարհվենք քո արչեւ չթուլանանք չտկարանանք չընկնենք այլ զորանանք ոտքի կամնենք նորանոր հաղթանակ դեր տոնենք նվաճումներ ունենանք ուրախացնենք քո սիրտը եւ մեկ օր հանդիպենք քեզ քո փառքի մեջ զգանք քո Տեր ձեռքերը որ գրկում են մեզ քո խոսքերը որ գովում են մեզ եւ վայլել քո ներկայություն վայլել երկնքի արքայություն օ Տեր զորացրու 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 Տեր զորացրու նրանց ովքեր որ Տեր ապրում են անցնում են ցավի միջով ովքեր որ Տեր ունեն դժվարություն այո Տեր ինչպես այն հովիվն է ասել որ մենք քեզ ունենք եւ մեր կյանքը ավելին է լինելու ավելին է լինելու ավելին է լինելու որովհետեւ մեր ցավը գործում է ներգործում է հավիտենական կյանքի համար որովհետեւ մեր կորուստը կորուստ չէ ձեռք բերում է քեզ համար այն պետք է լինի նաեւ ձեռք բերում մեզ համար որովհետեւ մեր ցավը այն նաև ձեռք բերում պետք է լինի մեր հոգևոր կարգավիճակի համար նպաստի եւ ներգործի մեր կայուն եւ կանգուն լինելու համար սրբության համար քեզ ունենալու համար քեզ հոգեոքու արչեւ գործելու համար օ աստված օգնիր որ հավիտենությունը չափանիշ լինի մեզ մեր չափման միավորը հավիտենությունը լինի Տեր օ Տեր օ Տեր Եկեք մեր սիրտը դատարկենք նրա առջև այս երգով մեր աղոթքներով մեր արցունքներով մեր երկրի համար մեր երկրին համար բարեխոսենք Սակայն Տեր ով պիտի ցնցամ իմասով պիտի ուրախանամ Տեր Եհովան իմ զորությունն է Ոտքերս նա հաստատում է, իմ գլուխը բարձրացնում է, իր ծառային նա զորացնում է։ Սակայն Տերով պիտի ցնցամ, փրկության ասով ուրախանամ, Տեր Եհովան իմ զորությունն է։ Ոտքերս նա հաստատում է, իմ գլուխը բարձրացնում է, իր ծառային նա զորացնում է։ Սրտած սիրում եմ քեզ ով Տեր, իմ աստված ու իմ ամրություն, իմ փրկիչ, որին հուսացած է։ Նեղության օրը կանչեցի եւ նա ինձ պատասխան տվեց իմ ամեն վախերից ազատեց եւ ես Տերով պիտի ցնցամ փրկության ասով ուրախանամ Տեր Եհովան իմ զորությունն է Ոտքերս նա հաստատում է, իմ գլուխը բարձրացնում է, իր ծառային նա զորացնում է։ Սակայն Տերով պիտի ցնցամ, փրկության ասով ուրախանամ, Տեր Եհովան իմ զորությունն է։ Ոտքերս նա հաստատում է, իմ գլուխը բարձրացնում է, իր ծառային նա զորացնում է։ Զոր մեր Աստված, դու ես մեզ զորացնողը, դու ես, մենք քեզանով պետք է ցնցանք,
Քեզանով պետք է ուրախանանք, ու նա ինքը դատարկ է, եւ մենք էլ ունայնու դատարկ կլինենք, եթե աշխարհայինով եւ երևույթով Տեր մենք ցնցանք եւ ուրախանանք, մենք ուզում ենք Տեր լեցված լինենք, մեր կյանքը լիքը լինի կյանքով եւ ուրախությունով, որտեղ քեզանով է Տեր մեր կյանքն ու ուրախությունը փարքես, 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 օրհնիր մեր երկիրը, օրհնիր մեր ազգը, մեր ժողովուրդը, օրհնելով օրհնիր, խաղաղություն ենք ուզում Տեր, խաղաղություն ենք ուզում մեր սահմաններին, մեր քաղաքներին, մեր երկրին Տեր, Արցախին եւ Հայաստանին, մեր երկրին Տեր, մեր հողին խաղաղություն ենք ուզում Տեր, խնդրում եմ Տեր, խնդրում եմ Տեր, չարի բոլոր խորհուրդը, քանդիր, հալածիր, հեռացրու Տեր, խորհուրդը նրա թող քանդվի Հիսուսի փառավորանունով եմ խնդրում, քո Տեր, որդիական իրավունք եմ իրավունքով եմ գալիս քո առջև եւ խնդրում եմ իմ հզոր Աստվածս քանդիր չարի խորհուրդը ուղված մեր երկրին, մեր սահմաններին, Տեր, մեր ժողովրդի դեմ քանդվի թող Տեր, ամեն խորհուրդ, մեր զինվորը Տեր, մեր տղերքը Տեր, թող պահպանված լինեն քո կողմից, օրհնիր զինվորին, օրհնիր բոլոր կրվող տղերքին, հայոց բանակում Տեր, օրհնիր Աստվածս, օրհնիր, պահիր, պաշտպանիր, զորացրու, իմաստություն տուր Տեր, բոլոր հրամանատարական կազմին իմաստություն տուր, մեր ղեկավարության իմաստություն տուր, բացի նրանց մտքերը Տեր, եւ զորավիկ եղիր մեզ հզոր Աստվածս, մեր եղբայրներին, մեր Տեր տղաներին, որ կանգնած են հիմա Տեր, նրանք ովքեր որ վերստին ծնված են, տուր իրենց իմաստություն, նաև լույս լինեն Տեր, այնտեղ Աստված քո խոսքը խոսեն, աղոտ կանեն Տեր, պատմեն քո մասին, գործածիր նրանց Աստվածս, գործածիր նրանց Աստվածս, պահիր նրանց Տեր, վերադարձրու նրանց մեզ, վերադարձրու նրանց մեզ Տեր, եւ օրհնիր նրանց, խաղաղություն ենք խոսում, խաղաղություն ենք աղոթում, խաղաղություն ենք խնդրում, խաղաղություն ենք խնդրում, փառքը քեզ ենք տալիս, պատիվը քոնն է, հզոր, փառավոր Աստված, օրհնյալ Հայր, որդի եւ Սուրբ Հոգի, փառք քեզ Ավետյանը,